Ժողովուրդ օրաթեր թիր բացառիկ աղբյուրներից տեղեկացավ, որ ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը մարտի 8-ի կապակցությամբ քաղաքացիական պայմանագիր խմբակցության կին պատգամավորներին չուպաչուպս է նվիրել։ Արշակյանը իր նվերին պաշտոնական տեսք տալու համար այն մատուցել է ազգային ժողովի հատուկ լոգոտիպով տոպրակներով։ Տոպրակները նա վերցրել է ազգային ժողովի աշխատակազմից, քանի որ ազգային ժողովը պարբերաբար պատվիրում է տոպրակներ եւ ունենում պահեստում տարբեր հյուրերի կամ այցելությունների ժամանակ ինչ-որ բան նվիրելիս կիրառելու համար։ Իշխող ֆրակցիայի կանայք ծաղրել են Արշակյանի այս քայլը, իսկ ոմանք էլ պարզապես աղբն են նետել ազգային ժողովի փոխնախագահին նվիրած չուպաչուպսները, համարելով դա անարգանք իրենց նկատմամբ։ ԿՊԱ-ական կանայք խոսակցության ժամանակ դժգոհությունն են իրենց հայտնել, որ նույնիսկ մանկահասակ երեխաներին նման նվերներ չեն տալիս, իսկ Հակոբ Արշակյանը, լինելով ազգային ժողովի փոխնախագահ, նման նվերներ է տվել իրենց։ Ի դեպ, որոշ ԿՊԱ-ականներ փորձում են երեք արդարացնել Արշակյանին, թե նա մեկ շաբաթով Հնդկաստանում էր, գուցե օգնականները կամ փոխնախագահի աշխատակազմն է կազմակերպել այդ ծաղրանքը։ Ամեն դեպքում իշխող ֆրակցիան հայտարարություն են բնութագրում ազգային ժողովի փոխոսնակ Հակոբ Արշակյանի նվերը կին գործընկերներին։